13 տարի եղել եմ վարձու աշխատող, աշխատել եմ բավականին ծանր գրաֆիկով։ Հոգնել էի արդեն ծանր գրաֆիկից, հոգնել էի բուդիլնիկի ծնգոցից։ Ես որոշում կայացրեցի, ես պետք է դուրս գամ աշխատանքից և աշխատեմ տանից երեխաներիս կողքին։ Մեկ տարում դարձա տնօրեն, բացեցի իմ սեփական գրասենյակը։ Հիմա ես եմ թելադրողը իմ բիզնեսում, արդեն մեկ տարի է դուրս եմ եկել աշխատանքից և կապիտալ վերանորոգեցինք մեր բնակարանը, որը նույնպես մեր համար երազանք էր։ Ֆիրմային միացել եմ ստանալով աշխատանքի առաջարկ։ Երկար չեմ մտածել, քանի որ չկային ռիսկեր։ Մեկ տարի անց բացել և հաստատել եմ իմ տնօրենի ստատուսը և ստացել եմ ֆիրմայի կողմից բոնուս, որի շնորհիվ գնել եմ եղբայրներիս համար ոսկե շղթաներ։ Ֆիրմայի շնորհիվ նաև ճամփորդել եմ անվճար Եգիպտոսում։ Այս պահին աշխատանքս համատեղում եմ նորածին բալիկիս խնամքի հետ, ֆիրմայի կողմից ստանում եմ մայրության բոնուս։ Երեք երեխաների մայր եմ, ունեմ չորս տարբեր մասնագիտական կրթություններ։ Ցանցային բիզնեսը սկսել եմ հարազատ քույրիկիս հրավերով։ Սկզբնական շրջանում մի քանի անգամ մերժել եմ քույրիկիս հրավերները, քանի որ նա նոր է նախագծում և դեռ շոշափելի հաջողություններ չուներ։ Սեմինարի մասնակցելուց հետո լիովին փոխվեց իմ կարծիքը ցանցային բիզնեսի մասին և ես որոշեցի համագործակցել։ Երկու տարում որոշակի ձեռքբերումներ ունեցա։ Նախ ընտանիքիս հետ միասին ճանապարհորդեցինք Հայաստանից դուրս, պարգևելով ընտանիքիս անդամներին անմոռանալի ու հաճելի ակնթարթներ։ Նաև տղայիս համար գնեցի թանկարժեք հեռախոս։ Իսկ մյուս տղայիս ուսման վրա ծախսեցի 1 500 000 դրամ, ապահովելով նրան որակյալ կրթությամբ։